Կենդանաբանական այգին, ինչպես միշտ այս տարի էլ պաշտոնապես իր դռները այցելուների առջև բացելու է մայիսի 1-ից։ Նոր շունչ, նոր մտքեր ու ծրագրեր, այսպիսի տրամադրվածությամբ է իր աշխատանքը սկսում Երևանի կենդանաբանական այգու նորանշանակ տնօրեն Ռուբեն Խաչատրյանը։ Պաշտոնը զբաղեցնելու 2 շաբաթների ընթացքում նոր տնօրենը շատ փոփոխություններ դեռ չի հասցրել անել, սակայն այգին արդեն ունի իր նոր տարբերանշանը, որի վրա պատկերված են Հայաստանի էնդեմիկ ու հազվագյուտ կենդանիների տեսակներ։ Այգին ունի նոր անցանշաններ, վերամշակված թղթից պատրաստված մուտքի տոմսեր ու անգամ կայք։ Մինչև այսօր կենդանաբանական այգին չի ունեցել իր վեբ կայքը եւ Yerevan.am հասցեով արդեն մենք ունենանք։ Այգում լուծվելու է կենցաղային աղբի խնդիրը։ Կենդանաբանական այգում այսուհետ կենցաղային աղբը այլևս չի թափվելու հենց կենդանաբանական այգում, որը արվել է անցյալ 20 տարիների ընթացքում։ Առանձին հավաքվելու են պլաստիկ շշերը եւ թուղթն է առանձին հավաքվելու, ինչպես նաեւ ուրեմն կենդանիներից առաջացած աղբը հոմուսի տեսքով այլևս կենդանաբանական այգին կօգտագործի այգու խնամման համար։ Երևանի կենդանաբանական այգին այլևս Եվրոպական կենդանաբանական այգիների եւ ակվարիումների ասոցիացիայի անդամ է, ինչը ենթադրում է փորձի փոխանակում եվրոպական երկրների կենդանաբանական այգիների հետ։ Այս օրերին Երևանում է Ամստերդամի Արտիստ թագավորական կենդանաբանական այգու տնօրեն Հայկ Բալյանը, ով Հայաստան է ժամանել Երևանի կենդանաբանական այգու հետ պաշտոնական համագործակցություն հաստատելու նպատակով։ To have kids grow up and with the sense that nature is important, you need zoos. Բնության տարածքներն աստիճանաբար փոքրանում են եւ մենք կարիք ունենք դաստիարակելու սերունդ, ով կգնահատի բնությունը, դրա համար պետք է ունենան կենդանաբանական այգիներ, որոնք կլինեն բարվոք վիճակում եւ ներկայանալի նոր սերունդին։ Կենդանաբանական այգի այցելող յուրաքանչյուր երեխա պետք է տեսնի, թե որքան լավ են վերաբերում կենդանիներին։ Հայաստանը շատ հարուստ է իր բնությամբ ու կենսաբազմազանությամբ եւ այս ամենը կենդանաբանական այգի այցելողներին պետք է գեղեցիկ ներկայացվի, որպեսզի ամեն այցելու սովորի սիրել բնությունն ու կենդանիներին։ Կարծում եմ բնության հանդեպ վերաբերմունքը խոսում է տվյալ ժողովրդի մշակույթի մասին։ Ճանաչել բնությունը չափազանց կարևոր է։ Վստահ եմ, որ Երևանի կենդանաբանական այգին ունի բոլոր հնարավորությունները առաջիկայում դառնալու ամենագրավիչն ու գեղեցիկը տարածաշրջանում։ Այգու երեխաների համար սպասված բացումը չի կարելի համարել կենդանիների համար սպասված, քանի որ այցելուների տված կերակուրների պատճառով վատանում է կենդանիների ինքնազգացողությունը։ 10,000 դրամ տուգանք է վճարելու բոլոր այն այցելուները, ովքեր կփորձեն կերակրել կենդանիներին։